Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Ժողովուրդ ջան, ինչ ա պարզվում, փաստորեն, 3 հունիսի 1-ին, երբ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի համար այս դժվարին ժամանակահատվածում մեկնել էր Ֆրանսիա, և մեր Ֆրանս բարեկամ երկրի նախագահի հետ միասին փորձում էր միջոցներ ձեռնարկել և Հայաստանի սահմանազատման և գերիների հարցը լուծելի դարձնել, Ֆրանսիայում դաշնակների պարագլուխներից ոմն Մուրադ Փափազյանը, որը նաև 17 պլյուս մինուսի հանրաքվեներին եկել էր Երևան, երեք Ֆրանսիայում իր շուրջը հավաքելով հայալեզու ադրբեջանցիների փորձել էր Նիկոլ Փաշինյանի և Հայաստանից Ֆրանսիա մեկնած պատվիրակության մեքենաների դեմ լկտիություններ կազմակերպել։ Պարզվում է, որ Ֆրանսիայի իրավապահ մարմինները ոչ թավշյամիջոցներով ոչ միայն լիկվիդացրել են այդ հայալեզու ադրբեջանցիներին և տարել ոստիկանական բաժանմունք, այլ նաև պարզել են, որ այդ հայալեզու ադրբեջանցիներից շատերը Ֆրանսիայում չեն ունեցել կեցության թույլ տվություն։ Այժմ Ֆրանսիայի իրավապահները փաստաթղթեր են կազմում, որպեսզի դրանց դեպորտ արեն Հայաստան, ինչը ողջունելի է և նորից շնորհակալություն Ֆրանսիայի իշխանությանը։ Հետգրություն. Միակ ցավալին նա է, որ այդ հայալեզու ադրբեջանցիները ունեն հայկական անձնագիր, ուստի Ֆրանսիայի իշխանությունը իրավական հիմքեր չի տեսնելու, որ նրանց ոչ թե դեպորտ անի Հայաստան, այլ Ադրբեջան։ Այժմ հայ ժողովուրդը հունիսի 20-ին իր ձայնի քվեով կորոշի, ում ուր ուղարկի։ Կցանկանա, որ հայալեզու ադրբեջանցիները մնան Հայաստանում, ապա կգնա և կընտրի Հայաստան դաշինքին, իսկ եթե չի ցանկանա, ապա կընտրի իր ապագան, բարեկեցիկ և ժողովրդավարական ապագան։ Առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Ռոբերտ Քոչարյանը ռուսական RBK-ի հետ հարցազրույցում հայտարարել է, որ իշխանության գալու դեպքում Փաշինյանի և նրա թիմակիցների հետ հաշիվների մաքրում վենդետաներ չպետք է լինեն, փոխարենը պետք է արդարադատություն լինի։ Դրանք միանգամայն տարբեր բաներ են, այնինչ կատարվում էր ինձ հետ, դա իրական վենդետա էր։ Իդեմս ինձ սպառնալիք էին տեսնում և փորձում էին տարբեր միջոցներով այդ սպառնալիքը չեզոքացնել։ Այն ժամանակ ասացի, կզղջակ, որ կապնվել եք հետս, կարծում եմ հիմա արդեն զղջում են, ասել է Քոչարյանը։ Վենդետայից է խոսում Ռոբերտ Քոչարյանը։ Մի հատ հարց տանք, որ Քոչարյանը գնացել էր Եռաբլուր ու որդեգորույս ծնողների անեցքին արժանանում էր, ինքը գիտեր, որ այնտեղ առնվազն երկու հերոս կա, որոնց նկատմամբ քաղաքական հաշվեհարդար է տեսել։ Վազգեն Սարգսյանի մասին չեմ խոսում, այլ Սմբատ Այվազյանի և Դավիթ Մաթևոսյանի, ինչ երեսով էր անցնում նրանց շիրիմների կողքով, իսկ որ Վանո Սիրադեղյանի 70-նած եղբորը բռնել էր տալիս, դրանից ավելից հայտում վենդետա լինում է, ինքը հաշվել է, թե Արցախյան պատերազմի հաղթանակներում մեծագույն ավանդ ունեցած քանի զինվորականի հետ է հաշվեհարդար տեսել, զուտ ընդդիմադիր լինելու համար։ Առաջին՝ Սմբատ Այվազյան, մեծ ընտիգրան աշխարազորի ղեկավար, Քաշաթաղի առաջին պարետ։ Երկրորդ՝ Սասուն Միքայելյան, Սասուն ջոկատի հրամանատար։ Երրորդ՝ Հակոբ Հակոբյան, Մալաթիա ջոկատի հրամանատար, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի փոխգնդապետ։ Չորրորդ՝ Գեղամ Հարությունյան, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության նախկին փոխնախարար։ Հինգերորդ՝ Հովիկ Հարությունյան, Արաբկիր ջոկատի հրամանատար, հակահետախուզության վարչության առաջին պետ։ Վեցերորդ՝ Սամվել Բաբայան, Արցախի պաշտպանության նախարար, գեներալ լեյտենանտ, Արցախի հերոս։ Յոթերորդ՝ Արարատ Զուրաբյան, ազատամարտիկ, Սպանդարյան կամավորական ջոկատի հիմնադիրներից։ Ութերորդ՝ Վոլոդիա Ավետիսյան, ազատամարտիկ գնդապետ։ 9. Դավիթ Մաթևոսյան, ազատամարտիկ, Մեղրու նախկին ոստիկանապետ։ 10. Հարություն Ուրոտյան, ազատամարտիկ։ 11. Մուշեղ Սաղաթելյան, ազատամարտիկ։ 12. Վանո Սիրադեղյան, ՀՀՆԳ նախկին նախարար, 1992 թվականի Լաչինի միջանցքի պաշտպանության համակարգողներից։ 13. Աշոտ Զաքարյան, Կումայրի ջոկատի հրամանատար։ 14. Ժիրայր Սեֆիլյան, Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատար, փոխգնդապետ։ 15. Մկրտիչ Սափեյան, ազատամարտիկ։ 16. Ժորա Սափեյան, ազատամարտիկ։ 17. Միասնիկ Մալխասյան, ազատամարտիկ։ 18. Խաչիկ Սիմոնյան, Զովունի ջոկատի հրամանատար։ 19. Վարդան Մալխասյան, ազատամարտիկ։ 20. Վլադիմիր Արաքելյան, Տիգրան մեծ ջոկատի հրամանատար։ 21. Սարգիս Հացպանյան, ազատամարտիկ։ 22. Սասուն Աղաջանյան, ազատամարտիկ, փոխգնդապետ, Մարտական Խաչ առաջին և երկրորդ աստիճանի շքանշանակիր։ 23. Վահան Շիրխանյան, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին փոխնախարար, իսկ ընդդիմադիր քանի գործի նկատմամբ է Քոչարյանը վենդետա իրականացրել, հաշվել է, մի հատ ցանկը նայեք։ Առաջին՝ Ալեքսանդր Արզումանյան, 5 տարի։ Երկրորդ՝ Անուշ Ղավալյան, 2 տարի 4 ամիս։ Երրորդ՝ Աշոտ Մանուկյան, 5 տարի։ Չորրորդ՝ Արամ Բարեղամյան, 6 տարի։ Հինգերորդ՝ Արմեն Աբրահամյան, 3 տարի 6 ամիս։ Վեցերորդ՝ Գաբրիել Գաբրիելյան, 7 տարի։ Յոթերորդ՝ Գագիկ Ջահանգիրյան, 3 տարի։ 8-րդ՝ Գևորգ Ղազարյան, 5 տարի։ 9-րդ՝ Գևորգ Մանուկյան, 4 տարի։ 10-րդ՝ Գևորգ Սաֆարյան, 2 տարի 4 ամիս։ 11-րդ՝ Գրիգոր Ոսկերչյան, 2 տարի։ 12-րդ՝ Լավրենտ Գասպարյան, 3 տարի 11 ամիս։ 13-րդ՝ Լևիկ Խաչատրյան,
1 տարի 6 ամիս, 14 Կարեն Թարխանյան 4 տարի, 15 Հայկ Գևորգյան 1 տարի 6 ամիս, 7 տարի, 17 Հովանես Ղազարյան 1 տարի, 18 Մասիս Այվազյան 1 տարի 6 ամիս, 19 Միասնիկ Ժորայի Մալխասյան 5 տարի, 20 Նվեր Ստեփանյան 3 տարի, 21 Շոթա Սաղաթելյան 2 տարի, 22 Պետրոս Մակեյան 3 տարի, 23 Ռոման Մնացականյան 3 տարի 6 ամիս, 24 Սամվել Կարապետյան 3 տարի, 25 Սիմոն Ամիրխանյան 3 տարի, 26 Սուրեն Սիրունյան 5 տարի, 27 Վահե Ղազարյան 4 տարի 6 ամիս, 28 Վարդան Ղավալ Բաբունց 4 տարի, 29 Վարդան Ջահանգիրյան 3 տարի, 30 Տիգրան Մկրտչյան 3 տարի։ Դեր, նույնիսկ Հայաստանն է դեր ունեցել ՄԱԿ-ի մասշտաբներով։ Ուրեմն Ժորժ ջան, ամենագլխավորը դա ՄԱԿ-ի այդ մեխանիզմ աշխատեսնելն է։ Միչեր ՄԱԿ-ին հասնելը պետք է ճանապարհ գնաս, հասկանում ես։ Ես ցեց ասեմ, ես գնամ փողոցում պրիմիտիվ բանամ ասում, բայց հասկացա, գնամ փողոց հարևանի այդ կռիվանը, չեմ կարող զանգեմ ՄԱԿ-ին ասեմ, արեք մեզ ինչ պաշտպանեք։ ՄԱԿ-ը ինձ ասել է զանգի ոստիկանություն։ Ու ասեմ զանգել եմ ոստիկանությունը չի օգնի, ասի զանգեք ասենք Եվրոմիություն։ Կամ դատավորը չի ճիշտ չի մանում, Եվրոմիությունը, Եվրոմիությունն էլ եթե չեղապ, նոր կարող է ինչ որ այդ բարձր ավելի մասշտաբներով մեր հետ հաշվի նստեն, իմ հետ կամ ասեք մեր երկրի։ Հասկանում եք, եթե մենք ՀԱՊԿ-ի հետ պայմանագիր ունենք, որ ՀԱՊԿ-ը գա օգնի, մենք ՄԱԿ-ին ասենք ինչ որ ստեղ բանակ, ասի դուք ՀԱՊԿ-ի անդամ եք, հարցերը լուծեք։ Հասկանում եք, բայց մենք այդ ՀԱՊԿ-ի ճանապարհը արդեն քայլեցինք։ Բացի դրանից, մենք բանաձևներ կորզեցինք Եվրոմիությունից, Ամերիկայից, տարբեր, այդ որ հորդորում էին, դրանք բանաձևներ է, Ժորժ ջան, հասկանում եք, որ Ադրբեջանը պետք է դուրս գա Հայաստանից, այսինքն մտել է Հայաստանի սուվերեն տարած, որ Ադրբեջանը առևանգել է մարդկանց Հայաստանից, հասկանում եք, նույնիսկ որ Ադրբեջանը պետք է Մինսկի խմբի շրջանակներում շարժ ու ձևանի, ու այսօր գլխավորը, Ժորժ ջան, ուշադրի լսեք, ուրեմն Ֆրանսիայում այսօր ասվեց, որպես ՄԱԿ-ի անդամ, ֆետո ունեցող անդամ հայտարարեց Ֆրանսիան, որ Հայաստանը, Ադրբեջանը պետք է նորից բանակցեն, ու այդ բանակցությունները պետք է սկսի ամսի 19 նոյեմբերի շրջանակներում։ Ամսի 11 նոյեմբերի շրջանակներում։ Ժորժ ջան, ամսի 11 նոյեմբերի կանգնացենք, որտեղ կանգնացենք, շրջաններից էլ 4-ը, 5-ը հենց վերադարձված չէր, հասկանում եք, 7 տարածներից 4-ից 5-ը հենց վերադարձված չէր Ադրբեջանի, այդ ներքև էիք իրանք բռնել էին, միջև Շուշի հասել մտել էին Շուշի, բայց Շուշին ճանապարհներն են միջ օրս մեր մոտ է, հասկանում եք ինչ է կատարվում, բոլոր հարթակներում պարտվում են ադրբեջանցիք և թուրքերը, և այսօրվա այցը Փաշինյանի արդեն մի հատ մեծ ռեզուլտատ է բերել, հասկանում եք, Ֆրանսիան ինչ ասում, ասում է նոյեմբերի 11-ի հետերից ենք սկսում, պատկերացնու՞մ եք ինչ ասում, այդ Սյունիքի այդ վերևը, այդ Գեղարքունիք, բանը, սահմանները, բանը, յանի տեղ սահմանի հարցը ընդհանրապես չի կարող լինի, որտեղ հայրն է, տեղ պետք է կանգնած լինեն, տեսեք, եթե ինչ-որ հասարակ բան լինի ու ասենք անցնենք, հա, բայց հասկանում եք Ֆրանսիան աշխարհի 5 ամենահզոր երկրներից մեկը զենքի այդ ապահովության այդպիսի բան ասում, ու նա ասում է Եվրոպայի և Ամերիկայի անունից, ոչ թե մենակ Ֆրանսիայի անունից, ու ոչ միայն ասում է, այսօր նրանք պայմանավորվում են, թե ինչ պետք է արվի, հասկանում եք, Ֆրանսիան միշտ եղել է մեր ընկերը, 100 տարի առաջ, 106 տարի առաջ, երբ հայերին մորթում էին նավերով եկան տարան, հայերը հա Ֆրանսիան ուժեղ են, հայ համայնքը հզոր է և կարողանում է ճնշում գործակցել։